Օրակարգի 17-րդ հարցով ներկայացված նախագծերով առաջարկում է փոփոխություններ կատարել ավտոմոբիլային տրանսպորտի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում և վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում։ Հայաստանի Հանրապետության բոլոր համայնքների տրանսպորտային սպասարկումն ապահովելու նպատակով առաջարկվում է ստեղծել միասնական երթուղային ցանց, որի շրջանակներում հնարավոր կլինի կազմակերպել արդյունավետ ուղևորափոխադրում գյուղերից դեպի մարզկենտրոն կամ մարզի խոշոր քաղաք, այնուհետև դեպի Երևան։ Միասնական երթուղային ցանց ձևավորելու համար միավորել միջմարզային և ներմարզային երթուղային ցանցերը, երթուղիների սպասարկման մրցույթներն իրականացնել մեկ փաթեթով։ Միասնական երթուղային ցանցի ձևավորումը վերապահել Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությանը, փոխգործակցելով համապատասխան տարածքային կառավարման մարմինների հետ, մրցութային հանձնաժողովներում ներգրավելով տվյալ մարմինների ներկայացուցիչներին։ Հաշվի առնելով համայնքների խոշորացման ուղղությամբ իրականացվող միջոցառումները, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մարմինների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջները, ներքաղաքային փոխադրումներ հասկացությունը փոխարինել ներհամայնքային փոխադրումներ հասկացությամբ։ Օրենքի նախագծերի ընդունման դեպքում ակնկալվում է Հանրապետությունում միասնական երթուղային ցանցի ձևավորման հետ կապված իրավահարաբերությունների կարգավորում, բոլոր բնակավայրերի տրանսպորտային սպասարկման ապահովում, ուղևորափոխադրումների բնակավարում սպասարկման որակի և անվտանգության բարձրացում։ Ուստի խնդրում եմ հաստատել ներկայացված առաջարկը։ Հա, խնդրեմ։ Պարոն նախարար, կներեք, ինձ համար պաշտի դարձամ, ներհամայնքային փոխադրումներն էլ պետք է կենտրոնացված իրականացվի նախարարության կողմից։ Ոչ, համայնքներին է համայնքներում, խոշորացված համայնքի ինքնա իրականացնում իր մրցույթը։ Խոշորացված համայնքը դատարանում է ներսում։ Մենք ստեղծում ենք օրենսդրական դաշտ, որը որ կկարգավորի այն նոր տրանսպորտային ցանցը, որը որ մենք ուզում ենք առաջարկել։ Այո։ Տրանսպորտային ցանցը մենք ուզում ենք առաջարկել, որպեսզի այնպես չլինի, որ բնակավայրեր դուրս մնան մեր քարտեզից, լոտեր կառուցենք, որտեղ շահավետ, ոչ շահավետ խմբերը համախմբում ենք, որպեսզի բիզնեսի համար դառնա շահավետ։ Եվ նաև նախատեսում ենք ցանցը տրամաբանական կառուցելուց հետո երկարատև պայմանագրեր կնքենք, որպեսզի ներդնողը համոզված լինի, որ երկարատև աշխատանք ունի, ներդրում կատարի նորմալ տրանսպորտ բերի եւ այլն։ Հիմա այս օրենսդրական փոփոխությունները կատարեցինք։ Եփենք մենք այդ ցանցը ստեղծում, խաղի կանոնները ձևավորում եւ մրցույթները հայտարարում, հաշվի առնելով այն, որ ունենք ստորագրված պայմանագրեր, ժամկետները դեռ չեն լրացել եւ այլն։ Օրենքը ընդունելուց հետո, պարոն վարչապետ, մենք ունենք արդեն մի մարզ, որ պիլոտային ծրագիր ենք ուզում անենք, մրցույթը կհայտարարենք, մրցույթային պայմանները արդեն պատրաստել ենք և կհայտարարենք մրցույթը պիլոտը ուսումնասիրելով տեսնել դրական և բացասական կողմերը, իսկ այդ պիլոտը չի խանգարելու հետո այդ մեծ ցանցը տենալու ժամանակ միջ մարզայինը դրա մեջ մտնում, չի մտնում։ Օրինակ, կարող ենք պիլոտում անենք, հետո ինքը այդ ընդհանուր քարտեզի մեջ չտեղավորվի։ Քննարկել ենք մենք դա։ Քննարկել ենք, չէ, տենց բան, նու դրա համար պիլոտ ենք անում, որ եթե հանգարվի։ Եվ նախատեսվող ժամկետները։ Մոտակա երևի 2-3 ամսում, պարոն վարչապետ։ Այդ պիլոտը։ Այո։ Իսկ ցանցը ընդհանուր։ Ցանցը մի քիչ ավելի խոր ուսումնասիրելուց հետո պիլոտային ժամկետները։ Ժամկետներ հիմա դժվարանում եմ նշել, բայց երևի մի տարվա մեջ։ Չէ, առաջի կվարտալի վերջ մենք ցանցը տրանսպորտային առաջի իտերացիան նայում ենք։ Այնտեղ բարդ բան չկա։ Մենք առաջի կվարտալի վերջ պիլոտային ծրագրերի արդյունքների հիման վրա առաջի կվարտալի վերջ ամբողջ ցանցը նայում ենք։ Իրատրամաբանությունն ենք նայում, գործող օրենք պայմանագրերն ենք նայում, ժամկետներն ենք նայում և հայտարարում ենք ինչպիսի ցանցալնելու, ինչպիսի ներդրող ենք ակնկալում, ինչ հնարավորություններ ինք ունենալու։ Ֆիքս ենք։ Շատ լավ։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Օրակարգի 43-րդ հարցով ներկայացված նախագծով առաջարկում է Hypost Trust Management Park բաժնետիրական ընկերությանը Հայաստանի Հանրապետության կառավարության և Hypost Trust Management Park բաժնետիրական ընկերության միջև 2016 թվականի դեկտեմբերի 14-ին կնքված Hypost Park բաժնետիրական ընկերության
Հայաստանի Հանրապետության սեփականությունը հանդիսացող բաժնի տոմսերով հավաստված իրավունքների հավատարակրման կառավարման մասին պայմանագրի ժամկետը երկարացնել 4 ամսով, ևս 2 ամսով երկարաձգելու հնարավորության։ Նկատի ունենալով, որ Հայփոստ ՓԲ-ն ընդգրկված է պետական գույքի մասնավորեցման 2017-20 թվականների ծրագրի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2017-22 թվականների ծրագրի համաձայն նախատեսվում է 2018 թվականի ընթացքում մասնավորեցնել Հայփոստ ՓԲ-ն։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, շնորհակալություն։